Ավելի շատ ոլորտներ ներկայացրեցիք, քան ճանապարհաշինությունն է, որը ձեր հիմնական, ինչքան գիտեմ, համակարգում ոլորտն է։ Ես կենտրոնանամ ճանապարհաշինության վրա, մանավանդ որ իրար հետ փորձ ունեցել ենք նման թեմաներով խոսելու, և հարցերը միայն իհարկե բյուջետային չեն։ Մի համակարգային հարց եմ ուզում տալ, որը շորի մասին շատ ենք խոսում, բայց ես անկեղծ չեմ տեսնում, որ մենք դրանով ունենք մեծ առաջընթաց։ Մեր ճանապարհաշինության տեմպերը, ոչ թե ծավալները, այլ կոնկրետ ճանապարհի շինարարության ժամկետները, իմ տպավորությամբ էականորեն զիջում են տենց համադրելի պետություններում ճանապարհների շինարարության ժամկետներին, այսինքն ոչ թե զիջում են, հակառակը երկար են տևում, այդ իմաստով են զիջում, և կոնկրետ օրինակները իհարկե կան։ Ես ուզում եմ հասկանալ, մենք չենք կարողանում օրինակ պայմանագրերի ժամկետները, որ կնքում ենք, տենց թեկուզ մի քիչ էլ արհեստականորեն, տենց ավելի կարճ գրենք, որ շինարարները նաև կարողան, ասեմ, իրենց հայեցողությամբ դանդաղ չաշխատեն, այսինքն արագ վերջացնեն այդ գործերը։ Չեմ ուզում տենց օրինակներ բերեմ, բայց մեր հարևանները 1-2 տարում օդանավակայաններ են սարքում հայտնի վայրերում, բայց մենք օրինակ մի ծաղկաձոր փոքր քաղաքում 3 տարիա մի ճանապարհ չեն կարողանում սարքել։ Բոլոր բաները հասկանում ենք, պրոբլեմները, մրցույթի մի հաղթողը խաբեց, գնաց սև ցուցակ, մեկ ուրիշ եկավ, հետո պարզվեց նախագիծը սխալ է, ու սա տենց համակարգային բնույթ է կրում, այսինքն քանդված և չսարքվող բաները ճանապարհ երկար են տևում։ Նորից ամեն կոնկրետ դեպքի վրա չանդրադառնալով, չկա ինչ-որ մեխանիզմ համակարգային, որ կրճատենք, որտեվ եղել է դեպքեր, նաև ասենք մեր անմիջական խոսակցությունների ժամանակ ասում ենք, օրինակ ինչի այս ճանապարհը երկար սարում, դա ասում է պայմանագրի ժամկետը, ասենք ապրիլի 1-ից նոյեմբերի 1-ը, բայց տարածքն էլ մի փոքր տարածք է, ակնհայտորեն կարելի էր 2 ամսում այդ գործը անել, ընդհանրապես փոքր կամուրջ է ենթադրենք, կամ ուրիշ ճանապարհաշինական օբյեկտ, մենք այդտեղ կարանք ինչ-որ պրոգրես ակնկալենք, օրենքների փոփոխության, ձեր ներքին ընթացակարգերի փոփոխության, որտեվ նորից ակնհայտ է շատ այդ տարբերությունները, նորից եմ կրկնում, համադրելի երկրների հետ։ Երկրորդ հարցը, խնդրում եմ տեղեկություններ տրամադրել մեզ Ստեփանավանի և Դիլիջանի թունելների ճակատագրերի վերաբերյալ, մենք այդտեղ ինչ լուծումներ ենք ի վերջո ունենալու, կա արդեն այդ վերջնական որոշումները, նոր թունելներ են կառուցվում, հներն են վերանորոգվում, ինչ ժամկետներում է դա տեղի ունենալու։ Երրորդ հարցս վերաբերում է միջպետական ճանապարհների այն հատվածներին, որոնք անցնում են բնակավայրերի կամ ավելի շուտ քաղաքների միջով, և հատկապես այն հատվածների, որտեղ որ առևտուր և այլ ծառայություններ են մատուցվում, և մի քանի նման տեղ ունենք, օրինակ Ապարան քաղաքում, Սպիտակ քաղաքում, Միջևան քաղաքում, որտեղ ոչ միայն խցանումներ են լինում շատ երկար, և նաև վտանգավոր է մարդկանց կյանքի համար, մենք այդտեղ լուծումներ ունենք, ես օրինակ գրությունով դիմել էի վերգետնյա անցումների մասով կամ ստորգետնյա անցումների մասով, մինչև մենք ունենանք օրինակ շրջանցիկ ճանապարհներ, չգիտեմ երբ, և պատասխան եմ ստացել, որ հարցականներ եկել, հարգելի գործընկերներ, դահլիճում աղմուկա չի լսվում, ոչ վանախոսինը, ոչ հաստողինը, ոչ պատասխանողին, խնդրեմ, և պատասխան եմ ստացել, դա անցել տարեր, եթե չեմ սխալվում, որ ֆինանսական միջոցներ նախատեսված չեն նման հարցերի լուծման համար, կոնկրետ այդ 3 դեպքերում։ Ես խնդրում եմ առիթ օգտագործելով, քան որ բյուջեի կատարողական են քննարկում, և նաև բյուջե կքննարկենք շուտով մյուս տարվա, այդ հարցերը գոնե այդպես լուծենք, որտեվ ասենք օրինակ Իջևանի շուկայի մոտի այդ հատվածով, որ անցնում ենք միջպետական ճանապարհով, կարող է մի կես ժամ զիջես հետիոտներին, որը մեր պարտականությունն է վարորդների զիջել հետիոտներին, իհարկե, բայց նաև և իրենց կյանքին է վտանգ սպառնում, և այդ երթևեկությունը փաստացի վերածվում է տենց երկրորդային փողոցի երթևեկության, ոնց որ ձեր բակով քշես մեքենան շատ դանդաղ, որ հանկարծ մի երեխա կամ մի մարդ չթռնի քո դիմաց, այդ հարցերին պետք է ինչ-որ լուծումներ տրվեն, կարծում եմ։ Եվ 4-րդ էլի համակարգային հարցը, կներեք, որ շատ եմ տալիս, հուսով եմ չեմ չարաշահում, ի վերջո մենք երբ ենք դադարելու ներկել մեր բանա Նյու Ջերսի բետոնները, Տիկի Ղալեջան, որպես բյուջեի իմ խորին համոզմամբ ան արդյունավետ ծախս,
Անարդ ներկել այդ ճանապարհները բաժանող բետոնները կապույտ սպիտակ կամ սև սպիտակ գույներով։ Ես այս տարի ու կեսը արդեն չարչարվում եմ, որ այդ անիմաստ պրակտիկան մենք դադարացնենք, բայց չեմ կարողանում, բազմաթիվ անգամներ իրար հետ խոսել ենք, նախարարություններն ենք խոսել նախարարի մասնակցությամբ, տասնյակ վիդեոներ եմ ուղարկել տարբեր երկրներում, ոնց է դա պարզապես բետոն և ոչ թե ներկ, որը ներկվում է և իրեք ամիս հետո արդեն էլ ներկել չի, հայտնի չի ինչ է, այդ թվում Երևան քաղաքում, լավա պարոն փոխ քաղաքապետն էլ աստեղ, Միասնիկյան, Ադմիրալիսակով, տարբեր Արշակունյաց փողոցներում, այդ հարցը մենք ոնց անենք, լուծենք, որ տարեկան տասնյակ, եթե ոչ հարյուրավոր միլիոն դրամներ տնտեսենք և դա ծախսենք այլ բաների վրա, թերմոպլաստի վրա ներկելու, ես գիտեմ, որ դա գոստի հարց է, դրաման եմ ձեզ էլի տալիս, երբ ենք փոխելու այդ գոստը, դարձնենք ժամանակակից, ոչ թե 60-ականների գոստ, որին հղում է կատարում նախարարությունը իր նամակներին պատասխանելուց Վիեննայի կոնվենցիային վրա հիմնվելով, թեև նորից եմ կրկնում, Վիեննայի կոնվենցիայի անդամ երևի մի 20 երկրում եղել են, ոչ միտեղ այդ բաները, բետոնները ներկայ չեն, որոշ տեղ նույնիսկ անդրադարձիչներ փակցված չեն, օրինակ գերմանական ավտոբաների վրա, միայն լավ ներկված է ասֆալտը, այս հարցը վերջը երբ ենք լուծելու, դիտի գալը չէ, շնորհակալություն, կներեք, որ շատ ծառայ